Աստու Սուրբ անունով սկսում ենք այսօրվա մեր խոսքը, փառք ենք տալիս Աստուն իր ողորմության, իր սիրո համար։ Շնորհակալ ենք Տեր այս ժամի համար, այս պահի համար, որ եկել ենք քո Սուրբ ներկայությանը Տեր։ Շնորհակալ ենք խոսքիդ համար, շնորհակալ ենք, որ դու ես մեր Տերը, մեր Աստվածը եւ մեր Փրկիչը։ Փառք ես Տեր Աստված բոլոր ներկաների համար եւ բոլոր նրանք, որ հետո են լսելու ով Տեր։ Աղոթում ենք Հիսուսի անունով, Աստու Սուրբ Հոգին մեր վրա լինի, մեկ առ մեկիս վրա Տերը խոսի եւ ոչ թե մարդը, եւ մենք լսենք եւ օրհնվենք եւ զորանանք եւ բժշկվենք Հիսուսի անունով, ամեն, ամեն։ Փառք ենք տալիս Աստուն, շնորհակալ ենք Աստու համար, իր փրկության համար, իր փրկչական գործի համար, իր բժշկության համար, այն օրհնությունների համար, որ մեզի ողողեր ա, որ երբ որ մեկը պակասում ա, նոր հասկանում ենք, որ ինչ լիության մեջ ենք մենք։ Փառք իրան, փառք Հիսուսին, փառք իրա Սուրբ անվանը։ Այսօր մենք խոսում ենք Աստու բժշկության մասին, սիրելիներս, եւ խոսքը հիմնված է Եսայա առաջին գլուխ 1-20 համարների վրա։ Նախ կընթերցեմ, հետո կանցնենք խոսքի բացատրությանը։ Ուրեմն լսեցեք, ով երկնքներ եւ ականջ դիր, ով երկիր, որովհետեւ Տերն է խոսում. Ես զավակներ սնեցի եւ մեծացրի, իսկ նրանք ապստամբեցին իմ դեմ։ Ես ճանաչում եմ իր Տիրոջը եւ Էշը իր Տիրոջը Մսուրը, բայց Իսրայելը չի ճանաչում, իմ ժողովուրդը ուշադրություն չի դարձնում։ Ահ, մեղավոր ազգ, անարունչությամբ բռնավորված ժողովուրդ, չարագործների սերունդ, ապականող զավակներ, նրանք լքեցին Տիրոջը, բարկության մղեցին Իսրայելի սրբին, հետ քաշվեցին։ Ինչու նորից հարվածվեք, դուք ավելի ու ավելի կմբոստանաք։ Ամեն ամբողջ գլուխը հիվանդ է եւ ամբողջ սիրտը նվաղել է։ Ոտքի թաթից մինչև գլուխը ողջ տեղ չկա նրա վրա, միայն վերքեր եւ այտուցներ, թարախային խոցեր, դրանք չեն ամոքվում, ոչ կապվում են, ոչ էլ յուղով փակեցվում։ Ձեր երկիրն ավերված է, ձեր քաղաքները հրոճ արած, ձեր ներկայությամբ օտարներն են խժռում ձեր հանդերը, այն ամայի դարձել, կարծես օտարների կողմից ոտնակող եղած, եւ Սիոնի աղջիկը մնացել է այգու մեջ եղող մի խրճիթի պես, ինչպես մի հյուղ վարունքի արտում, ինչպես մի պաշարված քաղաք։ Եթե Զորաս Տերը մեզ համար մի փոքրիկ մնացոր չթողներ, Սոդոմի պես կլինեինք, Գոմորի պես կնմանվեինք։ Լսեցեք Տիրոջ խոսքը, ով Սոդոմի իշխաններ, ականջ դրեք մեր Աստու օրենքին, ով Գոմորի ժողովուրդ։ Իմ ինչին է պետք ձեր զոհերի արատությունը, ասում է Տերը։ Ես կշտացել եմ խոյերի ողջակեզներից եւ պարար կենթանիների ճարպից, ես զվարակների ու ոչխարների ու նոխազների արյունից հացուր չեմ ստանում։ Երբ գալիս եք իմ առջև կանգնելու, ով է պահանջում ձեր ձեռքից սա փոխոտել իմ սրահները։ Այլևս ունայն ընծաներ մի բերեք, խունկն ինձ համար պիղծ է։ Նորալուսիններն ու շապատները ժողովների կանչեր, ես չեմ կարող տանել, դա անօրնություն է, նույնիսկ հանդիսավոր տոնը, ձեր ամսագլուխներն ու տոներից զզվել է հոգիս, որքան բեր են ինձ համար, հոգնել եմ դրանց կրելուց։ Ձեր ձեռքերը տարածելիս աչքերը ստացվել են ձեզանից, ծածկելու են ձեզանից։ Երբ խիստ շատ աղոտ կանեք, ես չեմ լսելու, ձեր ձեռքերը լիք կնեն արյունով, լվացվեք, մաքրվեցեք, հեռացրեք ձեր գործերի չարությունը իմ աչքերի առջևից, դադարեցեք չարություն գործելուց, սովորեցեք բարություն անել, որոնեցեք իրավունքը, փրկեցեք զրկվածներին, որբի դատը տեսեք, որբևայրու իրավունքը պաշտպանեցեք։ Հիմա եկեք ու պատճառաբանենք իրար հետ, ասում է Տերը։ Եթե նույնիսկ ձեր մեղքերը կրկնակի կարմիր պես լինի, ձյան պես սպիտակ պիտի լինեն, եթե որդան կարմրի պես լինեն, ասրի պես սպիտակ պիտի դարձնեն։ Եթե հոժար ու հնազանդ լինեք, երկրի բարիկները կուտեք, իսկ եթե մերժեք ու ապստամբեք, սուրը պիտի ուտի ձեզ, որովհետև զորաց բերանն է այս ասում։ Սիրելիներ, կանգ ես գլուխը
կարդալով տեսնենք ինչ նմանություններ եւ ինչ դիրք վիճակ կա թե մեր անձի եւ թե մեր երկրի մեր ժողովրդին համեմատ ենք ու այդ մեր մտքերի մեջ այս գլուխը կարդալով տեսնենք որքան համապատասխանում մեր վիճակին մեր ազգի վիճակին եւ մեր անձնական վիճակին սիրելի քույրերս ու եղբայրներս այստեղ Տեր ասում եմ ի՞նչ հարված եմ այլ հարվածելու տեղ չեք թողել ամեն ձեր գլուխը հիվանդ է եւ ձեր սիրտը լիքն է չարությունից ելես ձել ինձ է պիտի կարող եմ ձեզ պատժեմ այլ արդեն ամեն ձեզ պատժվել եք ես զզվել եմ այդ սուտ պատարակներից սուտ աղոթներից ուզում եմ Տեր ասում եմ լվացվեք հետ դարձեք ապաշխարեք եւ ապաշխարության պտուղ բերեք ինձ համար ասում եմ սովորեցեք բարություն անել որոնեցեք իրավունքը Փրկեցեք զրպասներին, որբի դատը տեսեք, որբայրու իրավունքը պաշտպանեցեք։ Այստեղ Տերը ամբողջությամբ ցույց է տալիս, որ մարդը իր էությամբ ինչպիսի վիճակի մեջ է։ Հիվանդ ոտից գլուխ, ոտից այրից գլխից այր։ Եվ ասում է, ես ձեզ կբժշկեմ, ու եթե դուք ամբողջովին մեղքի մեջ եք, ես կարող եմ ձեզ ամբողջովին ճերմակացնեմ ու բժշկեմ, միայն թե հնազանդ լինեք եւ չմերժեք։ Այս շատ կարևոր է։ Ուրեմն մենք ստե ճանաչեցինք մեր հիվանդ վիճակը։ Հիմա գնանք ելից 15-րդ գլուխ 26 համարը, սիրելիներս։ Ելից 15-26 համարը։ Եվ ասաց, եթե ուշադիր լսես քո Տեր Աստու ձայնին եւ անես այն ինչ նրա աչքին շիտակ է, ականջ դնես նրա պատվիրաններին եւ նրա բոլոր կանոնները պահպանես այն ախտերից ոչ մեկը քեզ վրա չեմ բերի, որ բերեցի եգիպտացիների վրա, որովհետեւ ես եմ Տերը, որ բժշկում է քեզ։ Ուրեմն ստե ծանոթանում ենք մենք բժշկի հետ։ Այս առաջի տեղն է Աստու խոսքի մեջ, որ Աստված որպես բժիշկը իրան ներկայացնում։ Ես եմ ձեր բժիշկը։ Այս պատմությունը հիշում եք Իսրայելը հասել էր մի տեղ, որ մառը անունով, որ դա ջուրը դառն էր եւ Տերը Մոսեսին ասաց՝ «Փայտ քսի ջուրի մեջ» եւ ջուրը քաղցրացավ ու ասում է հետո Տերն ասում է, որ ինչպես որ այս ջուրի դառնությունը ես մաքրեցի եւ պիտանի դարձրեցի օգտվելու համար, ես կարող եմ ամեն ձեր հիվանդությունները, դառնությունները, վերկերը բժշկեմ, մաքրեմ եւ պիտանի անձ դարձնեմ Աստու պարկի համար։ Եվ եկավ Եդին, որտեղ 12 ջրի աղբյուրներ ու 70 արմավեններ կային եւ այնտեղ ջրերի մոտ բանակ դրեցին։ Ու տեսնում է շարունակությունը, որ Տերը ոնց է օրհնում իրանց, ամեն ձևի իրանց բժշկումը եւ ամեն բարիքներ իրանց պարգևում։ Միջով այստեղ մենք ծանոթացանք հիվանդի հետ եւ բժշկի հետ։ Հիմա Հովանու 3-րդ Հովանեսի թուղթը, Հովանես առաքյալի թուղթը, առաջին գլուխ 2-րդ համար։ Ասում է, սիրելիս, աղոթում եմ, որ ամեն բանում հաջողություն ունենաս եւ առողջ լինես, ինչպես որ առողջ ես հոգով։ Այստեղ տեսնում ենք, որ առաքյալը շեշտում է այն մարդու երրորդությանը, որ մարդու հոգին, մարդու եսը, մարդու միտքը, սիրտը եւ մարդու մարմինը պիտի նույնպես առողջ լինեն։ Այսինքն Տերը, որ գալիս է, որ ամբողջս մեր էությունը բժշկի, ամեն ոլորտների մոտ դիպչում։ Այն մենք երբ որ բժշկությունից ենք խոսում, շատ է մեր ուղակի մեր ուշադրությունը գնում է մարմնի բժշկությունը։ Միշտ էր հոգու բժշկությունը, այդ մեր եսի, մեր մտքի, մեր զգացումների միգուցե ավելի շատ դեր են խաղում։ Այսօր կարդում ենք, որ ասում են, օրինակ, վախը ազդում է լիարան երիկամներին, օրինակ, տարբեր բաներ ազդում է մարմնի տարբեր անդամներին ու տեսնում ենք, որ բացի մարմնի բժշկությունը, որ մենք միշտ առած մեր ուշադրությունը գնում ենք մարմնի բժշկության, մենք հոգու եւ մեր էության, մեր դեսի, մեր մտքերի եւ մեր զգացմունքների ոլորտն էլ բժշկության կարիք ունեն։ Մենք տեսնում ենք, որ 5 տակարանում ինչպես Եզեկիային Աստված բրկեց բժշկություն արավ եւ 15 տարի իր կյանքին ավելացրեց, կամ Հիսուսը որքան նոր տակարանում բժշկություններ արավ, արդեն ամենը սպարզ գիտենք,
Եվ այդ հոգևոր բժշկությունը, որ Տերը մեզ տալիս է, որ երբ որ այդ մեղքի հոգին, այդ աթամի հոգին հանում է եւ իր Սուրբ հոգին ապարգևում, այդ ամբողջ մեր հոգու համար բժշկություն է լինում, բայց գալիս է այն զգացական, այն մեր եսի, այն մեր մտքի, այն մեր սրտի բժշկությունը, որ այսօր ես ուզում եմ ավելի շատ այս ոլորտի վրա, այս մասի վրա, իմ խոսքս այս մասի վրա է, եւ եկեղեցու դերը այս բժշկության մեջ, սիրելիներս։ Ուրեմն Եսայի 61:1-3-ը կկարդամ։ Տեսնենք բժիշկը ինչ է ասում իր մասին։ Եսայի 61:1-3-ը. Տեր Աստու հոգին ինձ վրա է, որովհետև Տերն օծել է ինձ հեզերին ավետարանը քարոզելու, նա ինձ ուղարկեց կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն և կապյալներին բանտի բացվելու, հայտարարելու, հրճակելու Տերոջ ընդունելի տարին և մեր Աստու վրեժխնդրության օրը մխիթարելու բոլոր նրանց, որ սկում են, նրանց համար, որ սուք են անում Սիոնում, սահմանելու, որ նրանց գեղեցկություն տրվի, մոխրի փոխարեն, ուրախության յուղ սկի փոխարեն, փառաբարության, պատմության, ծանրության հոգու փոխարեն, որպեսի կոչվեն արդարության ծառեր, Տերոջ տնկածները, որպեսի ինքը փառավորվի։ Այստեղ մեր բժիշկը, մեր Տեր Հիսուսը, տեսնում ենք, որ ամեն ոլորտների այդ մասնագիտությունը ունի։ Ամեն տեսնում, մենք երբ որ բժշկի են գնում, մեկը հոգեբան է, մեկը մանկաբարձ է, մեկը ատամնաբույժ է, տարբեր, բայց մեր Տերը ամբողջովին ամեն ինչով այդ ամենագետ ու ամենազորը ամեն ոլորտները մեր կյանքում կարող է բուժի, և այստեղ ինքը առաջի խոսքը, որ որպես Մեսիա, որպես մեր փրկիչը առաջի իր ինքնաբացահայտումը, որ արավ հենց այս խոսքի վրա էր, Եսայա 61-ի վրա էր, սիրելիներս։ Ուրեմն Տերս ասում է, ես ամենազորն եմ, ամենակարողն եմ, ամեն ձևի ձեր հիվանդությունները, ձեր մեղքերը, ձեր գերությունները, ձեր բանտարկյալ լինելը, ամեն բանից ես կարող եմ ձեզ ազատեմ, եթե որդին ազատ է, ազատ կլինեք, սիրելիներս։ Հիմա մենք տեսնենք մեր մեջ ինչ կա, այդ մեր եսի մեջ, նախ մեր միտքն է, սիրելիներս, որ Ռոմացի 12:2-ն ասում է, մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությունով, թե որն է Աստու կամքը, բարին, կատարյալը և հաճելին է։ Մենք տեսնում ենք, որ ստե Աստված մեր միտքը ուզում ենք մենք նորոգվենք, որ Աստու կամքը հասկանանք։ Երբ որ մենք Աստու կամքով շարժվենք, մենք փորձության, նեղության մեջ չենք ընկնում, բայց երբ որ մենք մեր կամքի հետևից ենք գնում, մենք մեր ցանկությունների հետևից ենք գնում, փորձությունների մեջ ենք հայտնվում, և այս շատ կարևոր է, որովհետև որ մենք ասում ենք հայր մեր և ասում ենք եղիցի կամքո, մենք ասում ենք եղիցի կամքո, բայց ուրիշ բան ենք անում, և դրա համար էլ ընկնում ենք նեղության մեջ, հետո ասում ենք, վայ, Աստված մեզ չօգնեց, Աստված այն ժամանակ մեզ կօգնի, Աստուք խոսն ասում է, որ հնազանդ լինեք, ասում է, կյանքը և մահը դրեր եմ ձեր առաջը, կյանքը օրհնություններով, մահը անեցքներով, կյանքը ընտրեք, և մենք այդ ընտրությունը մեր շատ կարևոր է, և մենք պիտի ամեն օր կյանքի մեջ ընթանանք և նորից ընտրենք, և նորից ընտրենք, սիրելիներս, և այն ժամանակ Աստու խոսքը մեր մեջ կգործի և բժշկություն կանի։ Երկրորդը մեր սիրտն է, սիրելիներս, որ ինչ պիտի մեր սիրտերի մեջ լինի և ինչ չլինի։ Աստու խոսքը Սաղմոս 147:3-ը ասում է, բժշկում է սիրտը կոտրածներին ու փաթաթում է նրանց վերքերը։ Ո՞նց է լինում, որ Աստված բժշկում է մեր սիրտերը և փաթաթում է մեր վերքերը։ Ինքը, այսինքն ամեն բան անում է, վիրաբույժ է լա և ամեն մասնագիտություն ունի։ Մենք հիմա տեսնենք մեր սիրտը ինչ պիտի լինի և ինչ պիտի չլինի։ Գնանք Գաղատացից 5-րդ գլուխ 19-23 համարներ։ Գաղատացից 5-րդ գլուխ 19-23 համարներ։ Մարմնավոր բնույթի գործերը հայտնի են, ինչպես շնություն, պորնկություն, պեղծություն, անբարոյություն, կրապաշտություն, կախարդություն, ատելություն, կռիվ, չարակամություն, բարկություն, հակառակություն, երկպարակություններ, բաժանումներ, նախանձություններ,
սպանություններ, հարբեցողություններ, անառակություններ եւ սրանց նման ուրիշ բաներ։ Նախապես ասում եմ ձեզ, ինչպես եւ անցյալում զգուշացրել եմ, թե այսպիսի բաներ անողներն աստու արքայությունը չեն ժառանգի։ Բայց հոգու պտուղն այս է՝ սեր, ուրախություն, խաղաղություն, համբերատարություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեսություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Աստուք խոսքը ցույց է տալիս, որ մեր սրտի մեջ ինչ պիտի լինի եւ ինչ պիտի չլինի, սիրելիներս։ Եվ մենք երբ որ այն բաները, որ մենք այն ժամանակ կարող ենք Աստուք խոսքը, ասում են, որ այն ժամանակ մենք կարող ենք Աստու արքայությունը ժառանգենք, որ ըստ այս խոսքի մեր սրտում ինչ դիրքի մեջ լինի։ Ես հիմա մի հատ նմուշ ձեզ կասեմ, օրինակ հենց իմ կյանքիս մեջ, որ անցյալում էլ պատմել եմ համարներ, որ սիրտս լցվել էր դառնությունով, բարկությունով, անխաղաղությունով, չարությունով, կռիվով, այսինքն ու երբ որ ես ինքս նայում եմ ինձ, տեսնում եմ, որ ես իմ վիճակս է չի, այդ պիտի չլինի, բայց այսինքն այդ ինձ նեղացնում էր, այդ իմ բնությանս մասը չէր, բայց ես մտածում եմ, Տեր Աստված, ո՞նց կարելի է, ես ամեն չարությունը, ես ամեն բարկությունը, ես որտեղ եմ հասել, եւ սկսեցիմ փնտրել, սկսեցիմ Աստուն փնտրել, սիրելիներս, եւ մի հատ կին կար անունը Սեդա անունով, ինձ այն ժամանակ երեխեքս փոքր էին, մանկապարտեզ կամ նախակրթարան, ուրեմն ասացին մի հատ կին անունը Սեդա աղոթում է, ուրեմն որոշեցինք ընկերուս հետ, որ գնանք աղոթելու, ասում եմ ցամ, ասեմ Տեր, իմ սիրտիցս էս դառնությունը, էս բարկությունը հեռացրու, ու մենք գնացինք ամենը եկելին հերթով նստերին, ով իր հերթին գնում էր այդ մեր քրոջ մոտ, եւ ինքը աղոթում էր, եւ հենց այդ աղոթքի ժամանակ էլ որոշներին իրենց պատգամը տալիս էր, ու ես գնացիմ, ասացիմ, քույրս է դա, գիտեք, ես սիրտը շատ դառնացած ու բարկացած եմ ու նեղացած եմ, ու ես ուզում եմ ես ինձանից հեռանա, աղոթեք ես ինձանից հեռանա, ու ցեդակույրը ասաց, որ Տերն ասում է, ես ահա ներողություն, ասացին, որ ես իզոմանամ ես Աստված, ես Սատանան, ես ասեմ, որտեղ եմ ես մեջտեղը, այսինքն նենց մոլորվել էին, որ չի հասկանում իմ տեղս, այսինքն ամեն բան խառնվել էր մի խոսքով իմ մտքիս ու իմ կյանքիս մեջ, ես իզոմանամ Աստու եւ Սատանի մեջտեղը, ես ասեմ, որտեղ է, ուրեմն քույրս Լեդան ասաց, որ Տերն ասում է, գնա, դու Աստուն շատ մոտ ես եւ նշույլներով կտեսնես, բա ինչպիսի ուրախություն, ուրախություն, սիրտս այդ րոպեից սկսեց ուրախությունով լցնել, ինչպիսի երջանկություն, ես հիմա էլ զգում եմ այդ ուրախությունն ու երջանկությունը, ես Աստուն շատ մոտ եմ, բայ Աստված իմ փառքես, ես քեզ մոտ եմ, ես քեզ եմ մոտ, Սատանային մոտ չեմ, այդ ուրախությունը այդ րոպեից եկավ իմ սրտիս մեջ, այդ բժշկությունը եկավ իմ սրտիս մեջ, դեռ ոչ մի բան չէր փոխվի, բայց մի խոսք, մի հատ փոքր խոսք Աստուծ մեզի նորոգում է, մեզի բժշկում է, այդ բժշկության պրոսեսը սկսում է մեր մեջ սկսել, եղիցի լույսը կատարվում է, երբ որ Աստված խոսում է, այդ զորությունը գալիս է մեր մեջ, մի հատ փոքր նշույլ, մի հատ փոքր ներկայություն, մի հատ փոքր խոս մեզի սկսում է այդ պրոսեսը, այդ լույսը մեր մեջ գալը սկսում է, Սատանան ինչ էր արել ինձ, ես ինքս միշտ մտածել եմ, որ ինչքան ինքս ինձ քննելով, թեկուզ եւ Աստու խոսքը չեմ ճանաչում, ես որպես մի հատ հայ առաքելական եկեղեցու զավակ, մի հատ որպես հայ անձնավորություն, այդ սովորությունը ինքս իմ մեջ կար, ինձ փոքրուց, որ ինքս ինձ գիշեր, որ պարկում եմ, չգիտեմ որտեղից էր այդ սովորությունը իրականում, բայց այդ իրականում այդ սովորությունը կար, որ ինքս մտածեի այդ օրը ինչ եմ արել, ինչ եմ արել, քանի մեկին նեղացրած եմ կամ բան արած եմ, կամ մեկի հետ եթե խռովություն էր ելում, կամ երեխայինք է վիճում ենք, ընկերուի բան, ես միշտ ես իմ ոտ առաջ դնում, որ հաշտվենք, չեմ համար խռովություն ինձ համար գոյություն չուներ, ու հետո ես մտածում եմ, ես ո՞նց է պատահել, որ ես այն չարածեր եմ, այդ նայելը, այդ մարդին իր սիրտը քննելը, սիրելիներ, շատ կարևոր է, եւ այդ ժամանակ տեսան Սատանան այդ իմ ուրախությունը, սերը, խաղաղությունը, ինչպես որ Գալատացիս
5-րդ գլխի 22 համարին ասում, այդ ամենը ինձի գողացել էր Սատանան, եւ տեղը ատելություն, չարություն, բարկություն էր տվել։ Հասկանում եք, այդ մեջտեղը հիմա կարող է մարդ ինքը իրան չի հանձնում Աստուն, կամ հետում է իր ուզածի հետևից, իր ցանկությունների հետևից, եւ այդ ժամանակ Սատանայի համար դուրը դու բացում ես, որ գա եւ գողանա։ Հովանու 10-10 ինչ ասում, չարը չի գալիս, միթե որ գողանա, փչացնի կամ էստեղի ստանի։ Ես եկամ, որ դու կյանքն ունենաք եւ էլ ավելին ունենաք։ Երբ որ մենք եթում ենք մեր ցանկությունների, մեր կամքի հետևից, այդ Սատանայի համար դուրը բացում ենք, ասում ենք համեցի։ Եվ ինքն էլ գալիս է ձեր ուրախությունը, ձեր խաղաղությունը, եւ այլ ինչ որ այդ մոմենտին դուք իրան պին բռնած չեք գողանում տանում։ Եվ այդ իմ կյանքում պատահեց սիրելիներս։ Եվ այդ ռոպեից, որ ես իմացա, երբ որ Աստուն դիմեցի, Աստուն ուրախություն եկավ իմ սրտիս մեջ, հենց այդ ռոպեից բժշկությունը սկսվեց սիրելիներս։ Եվ այդ շարունակվեց, շարունակվեց, մինչև հիմա, որ ձեր ներկայության մեջ եմ, Փառք Հիսուսին։ Ուրեմն ամենակարևոր բանը է տեսնելն է, սիրելիներս, մենք մեզ քննենք, մենք մեր գործը ավարտած չհամարենք, որ արդեն մենք հավատքի ենք եկել, Հիսուսին ունենք, այո, ունենք Փառք Տիրոջ, բայց այդ պիտի պահենք, իմանում եք, շատ կարևոր է, որ մեր հավատքը պին պահենք, պայպայենք եւ հետևենք։ Մի անգամ ապաշխարելով, Աստուն ընդունելով, էլ մեր գործը չի ավարտվում, նոր սկսում է։ Իրականում նոր սկսում է, որտեղ մենք մտնում ենք պատերազմի մեջ Սատանայի հետ, եւ ինքը միշտ կաշխատի այդ մեզանից խլի։ Մենք նոր սկսում ենք պատերազմը, սիրելիներս։ Եվ այդպես մենք գալն պիտի մենք միշտ մենք մեր վիճակը քննենք։ Մեր նախնական վիճակը, հիմակվա վիճակը, Աստու խոսքը համեմատենք եւ տեսնենք այն ինչ որ Աստու խոսքը մեզ ցույց է տալի, մենք տեսնենք մեզի Աստու խոսքի հայելու մեջ։ Եվ փոխենք, այն ինչ որ տեսնում ենք, որ տհաճ է մեզի, մեր էության մաս չի, այն էությունը, որ Աստվածը ուզում ենք ելնենք, պիտի հետամուտ լինենք, որ փոխենք, բերենք Աստու խոսքի մեջ, եւ այդ Տեր ցույց է տալի, որ մենք ինչ դուր ենք բացել Սատանայի համար, որ Սատանան կարողացել է մեզանից ինչ որ բաներ գողանա, եւ փակենք այդ դուրը Սատանայի երեսին։ Եվ տեսնում ենք, որ եթե հետամուտ չլինենք, որ այդ գողացած բաները, այդ Սատանայից դրված բաները մեր սրտի մեջ, եթե չուզենանք ինչքան շուտ մեզանից հեռացնենք այդ վախ կամ ատելություն կամ հիվանդություն կամ չարություն, ինչ որ մեր էության մասը չի, այն Աստու ուզած մասը չի մեր սրտի մեջ, եթե որ մենք հետամուտ չլինենք, որ դրանք մաքրենք, դրանք քիչ-քիչ կարծանում է, պնդանում է եւ դառնում է ինչ բերդեր, Սատանայի բերդեր, ամրոցներ, ինչպես որ երկրորդ Կորինթացի 10-րդ գլուխ 4-րդ համար ասում է, քանի որ մեր պատերազմի զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով հզոր ամրություններ խորտակելու համար։ Երբ որ մենք չենք հետամուտ լինում, որ այդ ամեն ինչ որ Սատանայից է եկել մեր մեջ բունդրը, դրան մաքրեն, ջնջեն, դուր շպրտենք, այդ քիչ-քիչ կարծրանում է, պնդանում է, եւ այլ մենք չենք կարողանում, որովհետեւ որ ինքը բերդի մեջից մեզի ղեկավարում է։ Իմացաք, ղեկավարում է մեզի, պարտերասեք, մայ դաշտի մեջ մայ բերդ լինի, ամեն ինչ իրա կոնտրոլի տակ է, չէ՞, ու մեր ամբողջ մեր կյանքը գնում է այդ Սատանայի բերդի կոնտրոլի եւ դիտավորության տակ, եւ մենք չենք կարողանում ազատ շարժվենք, ազատ գործենք, որտեւ գիտենք, որ միշտ տես մեզի խոցելու է։ Եվ այդպես սովոր երբ որ մենք երբեք չպիտի սովորություն անենք մեղքի հետ հաշտ ապրենք։ Մեղքի հետ հաշտ ապրելը մեզի տանում է, որ այդ ամրոցները լավ էլ Սատանան պնդացնի եւ ավելի ազատվել, ավելի դժվար է լինում։ Հենց այն ժամանակ, որ Աստված ցույց է տալի մեր բան մեր կյանքում այն չի, պիտի հենց այդտեղից կտրենք, սիրելիներս։ Եվ ինչքան շուտ այդ ամուտ լինենք, որ դրա ամբողջությամբ մաքրվի։ Ինչպես կարող ենք տեսնենք մենք մեր վիճակը, սիրելիներս։ Աղոթքով, այո, աղոթքով, բայց ուրիշ բան էլ կա։ Ուրեմն Ղուկասի ավետարան 6-րդ գլուխ 43-ից 45-ը։ Ղուկասի ավետարան 6-րդ գլուխ 43-ից 45-ը։ Որովհետև
բարի ծառը չար պտուղ չի տա եւ ոչ էլ ծար չար ծառը բարի պտուղ ամեն մի ծառ իր պտղից է ճանաչվում որովհետեւ փշերից դուրս չեն քաղում եւ ոչ էլ մորենուց խաղող բարի մարդն իր սրտի բարի գանձից բարիք է բխեսնում իսկ չար մարդն իր սրտի չար գանձից չարություն է բխեսնում քանի որ սրտի ավելցուկից է խոսում բերանը Բերանը սրտի ավելցուկից է խոսում Եթե մենք ուշադրություն դարձնենք մեզ տեսնենք ուրիշների մասին մենք ինչ ձև ենք խոսում ինչ ձև ենք մտածում ինչ ենք արտահայտում այդ ամեն մեր բերանի խոսքը մեր ներսից է դուրս գալու Աստուծո խոսքն ասում է որ բերանը սրտի ավելցուկից է խոսում եթե բարին ես խոսում բարին ես խրատում բարին ես ուզում ամենի համար բայց եթե սրտիդ մեջ չարություն կա այդ չարություն ամեն քո վրա ասում է եւ ի վերջո քո բերանից դուրս է գալի եւ ասում է մարդ իր բերանի պտղից կուտի այսինքն եթե մենք ժամանակին այդ չարությունը մեր սրտի չանենք եւ վերջո դրա պտուղը ճաշակելու ենք սիրելիներս քանի որ դեռ ուշ չի պիտի մաքրենք եւ բարի պտուղները վայելենք աստու օրհնության այո մենք մեզ քննենք աստու խոսքի մեջ որպեսզի տեսնենք մենք աղոթքով աղոթենք Մենք մեզ ուշադրություն դարձնենք մեր մտքերին եւ մեր բերանից եկած խոսքերը սիրելնել։ Շատ կարեւոր է, մենք մեզ քննենք։ Երբ Սուրբ Գրային նմուշը կարող ենք Հովանու 5-րդ գլուխ 4-ից 9-ը տեսնենք սիրելիներս։ Չեմ կարդում, բայց ռեֆերենսը տամ, ուրեմն Հովանի 5-րդ Հովանու 5-րդ գլուխ 4-ից 9 համարները գիտեք մատ մարդը 38 տարի այդ Բեթեստա ավազանի մոտ պարկած էր հիվանդ էր ու այդ ջուրը շարժվում էր հեշտակը շարժվում էր եթե առաջի հոգին որ այդ հիվանդներից թռներ ջուրի մեջ բժշկություն էր ստանում այս մարդը 38 տարի այդ իր համար պարկել էր եւ բժշկություն չէր ստանում ուրեմն Հիսուսը մոտենում է այդ օրը գալիս է եւ տեսնում է այդ մարդուն այդ է պարկած Տեսնենք ինչ ասում։ Եվ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարուց ի վեր տկարություն ուներ։ Հիսուսը երբ տեսավ նրան, որ ընկած պարկած էր, իմացավ, որ երկար ժամանակ է ինչ այդ վիճակում է, ասաց նրան. «Կամենում ես առողջ լինել»։ Հիվանդ մարդը պատասխանեց նրան. «Տեր, ոչ մեկը չունեմ, որ երբ ջրերը խառնվում են ինձ ավազանի մեջ իջեցնի եւ մինչեւ ես գամ, մի ուրիշն ինձանից առաջ իջնում է ջուրը»։ Հիսուսը նրան ասաց. «Վեր կաց անկողին այդ վերցրու եւ քայլիր»։ Եվ մարդն իսկույն առողջացավ իր անկողինը վերցրեց ու քայլեց ու այն օրը շաբաթ էր։ Տեսնում ենք, այս մարդը 38 տարի հետ է պարկած էր։ 38 տարի երբ որ մատ հիվանդության, երբ որ մատ մեղքի մեջ է լես, ոնց որ արդեն սովորություն է սանում, էլ քեզ համար դժվար չի, էլ կյանքի ձև է դառնում եւ այդ շատ սխալ է սիրելիներս եւ տեսնում ենք որ ինչ մենք կարող ենք մեր կյանքում էլ նույն բանը պատահի ինչ որ այս մարդուն որ 38 տարի հետ է պարկած ընկած էր կարող ենք մենք էլ սրտներից մեջ մի բան կոտրվել է կարող ենք մի բանից նեղացած ենք կարող ենք մեկին չենք ները տարբեր բաներ մենք մեր սիրտը քննենք որ մաքրենք սիրելիներս չթողնենք որ 38 տարի կամ մեր լրիվ կյանքը այդ մեղքի այդ հիվանդության ըստվերի տակ լինի մենք պիտի առողջ ապրենք որ Տերոջ օրհնենք եւ փառք բերենք եւ ուրիշներին օգնենք տեսնում ենք Հիսուս իրենց հարցում է դու ուզում ես բժշկվես Կարող է չի ուզում, այդ հանգիստ է, լավ է իր համար, սովորտ երեր, այդ իր կյանքի ձևն է, 30 տարի մետեղ տենց ապրես, էլ արդեն կմտածես կյանքը հենց ես, այլ ուրիշ ձև չկա, տեն չի, Հիսուս հարցնում այդ, դու իսկապես ուզում ես բժշկվես, սկսում է պարճարաբաներ, ախե ես մեկ ինչ ունեմ ինձ կծի ջուրի մեջ, մենք էլ շատ ժամանակ տենց ենք անում, սիրելիներս, փոխարեն դիմենք աստուն մեզ բժշկի, սկսում ենք մեզ համար սիրտ թավասել, անգլերեն ասում են pity party բռնել, այսինքն սկսում ենք մենք մեզ բան անել, իշկան մեղք է,
Ոչոք չկային ձոկնի, ոչոք ինձ չի հասկանում, անընդհատ ման են գալիս մեր շուրջը մեկին ճարենք, որ ասի դու ճիշտ ես, մեղք ես, այո քեզ նեղացրել են, քեզ ցավացրել են, մենք ինքներս պիտի վեր կենանք, սիրելիներս, մենք ինչպես ես հիվան մարդը այդ ավազանի կողքը նայում էր, տեսներ մեկ իրան օգնի գցի ջուրի մեջ, ով իրա ցավ ու դարդի հետևից էր, ով պարապեր գար իրան գցի ջուրի մեջ, եթե ջուրը շարժվեր, խոբ ամեն մարդ կուզեր առաջ ինքը մտներ այդ ջրի մեջ, չէ ոչ ոք իրան թողնի, եթե ուրիշին օգնի, ուրեմն նույնն էլ հիմա մենք ուրիշներից սպասելիք չունենանք, մենք աստուն դիմենք, մենք ինքներս մեզ վրա կանգնենք, եւ ասում եմ, որ Տերը հարցնում է, ուզում ես բժշկվես, գալիս է նույն բաներն ասում, այսինքն չի հասկանում այդ հարցնողը, ով ամեն ջրերի տերն է, կյանքի ջուրը տալող տերն է, մենք էլ ման ենք գալիս, որ մենք ինչ արենք մեզի օգնի, միշտ մեր փրկությունը աստու մոտ է, Հիսուսի մոտ է, մենք պիտի իրան դիմենք, մեր աչքերս պիտի դեպի Քրիստոս լինի, ոչ թե դեպի այդ ավազանը, որ մեկը մեզի ուզենա օգնի, եւ Հիսուսը Ասմա, ինչ ասում Հիսուսը, ասմա, վեր կաց անկողին էդ վերցրու ու քայլի, վեր կաց անկողին էդ վերցրու ու քայլի, Հիսուսի պատասխանը, վեր կաց, եղեցի լույս, երբ որ Հիսուսը խոսում է, հենց այդ մոմենտից բժշկությունը սկսում է, այդ լույսը, այդ ուրախությունը, այդ բժշկությունը գալիս է մեր մեջ, ինչպես որ իմ մեջ եկավ սիրելիներս, հենց այդ վարկյանից, Աստու խոսքը զորություն ունի եւ գործող է, Եվ իմ բժշկությունս էլ այդ տիկին Սեդայի տունը կատարվեց, դու աստուն մոտ ես, փառք Հիսուսին, ես աստուն մոտ եմ, ինչպիսի ուրախություն, դուք աստուն մոտ եք, ուրախանում եք Հիսուսի անունը տալիս է, ձեր սիրտը լցվում է ուրախությունով, տեր, ես քեզ սիրում եմ, տեր, դու ինձ սիրում ես, փառք Հիսուսին, մեր հարստությունը, մեր գանձը, մեր գաղտնի գանձն է ինքը, վեր կաց, Տերը մեզ ասում է, վեր կաց, այդ ամեն ինչը, որ քեզի գամել է գետին, վեր կաց, եւ ասում է, անկողինդ վերցրու, ինչու, որովհետև դու դրան էլ պետք չունես, երբ որ ես կամ քո կյանքիդ մեջ էլ դու հիվանդ չես, էլ տկար չես, էլ անկողին չես ուզի, որ հիվանդ մեջ պարկես, դու կարող առող չես, նրա վերքերով մենք բժշկվեցանք, չի ասում, դեթե հավատաս կբժշկվես, ասում է, դու արդեն բժշկվել ես, Եթե որ աստուն ունենք մեր մեջ, արդեն իրա բժշկությունը մեր մեջ կա, մենակ մենք պետի տեսնենք, եվ ասում է, գնա, քայլի, Տեր է մեզ էլ այդ ասում, ասում է, դուք զորացեք, բժշկվեք և քայլեք, ինչու քայլենք, որտեղ գնանք Տեր, որտեղ որ ես կասեմ, գնա ավետարանի, գնա ուրիշներին ասա բժշկության մասին, ազատության մասին, աստու զորության մասին, ուրախության մասին, որ Տերը քեզ բժշկել է, Տերը քեզ նոր կյանք է տվել, նոր արարած ես դարձել, նոր մարդ ես դարձել, բայց եթե քննենք մեզ, որովհետև շատերս մոռացել ենք այդ քայլելու ուրախությունը աստու մեջ, այդ ուրախություն, այդ ծառայության, այդ վկայության ուրախությունը, մենք չենք մոռացել, եթե այդ բժշկությունը մեր սրտի մեջ կա, Հիսուսն ասում է, վեր կաց անկողինդ վերցրու և քայլիր, այդ օրհնությունն էլ կգա մեր սրտի մեջ, այդ օր փառաբանությունը, այդ ուրախությունը, այդ օրհներգությունը կգա մեր սրտի մեջ, մենք ինչու չենք կարողանում աստուն նենց որ պիտի պաշտենք, նենց որ պիտի սիրենք, երգում ենք սենց ամբողջ մեր հոգով, մեր էության երգենք, մեր սիրտը, մեր հոգին դնենք այդ երկերի մեջ, որ հաճելի լինի աստուն, ասում է, զզվել եմ ես ձեր աղոտներից ու ձեր փառաբանություններից, բերը դարձե ինձ համար, աստված բողոքում ասում է, հերիկա, հերիկա ստից ինձ պաշտեք, սուտ պատարակներ մատուցեք, Աստված ուզում է ամբողջ մեր հոգով, մեր սրտով, մեր սիրով, որ իրան ունենք, դնենք այդ երգերի մեջ, որպեսի անուշահոտ խունք, Աստված երեսը դարձնում է, էլ սրանք եկան,
Դեն չելո, մեկ են որ չենք սիրում, հանդիպում ենք, տեսնում ենք, ասում ենք, տենց հա, չէ, աստված էլ մեզա տենց, բայց եթե մեկը սրտան, սիրով, աղոթումա, տերը լսումա, տեսնեմ ես որ որդիս ասենց սիրուն երկումա, ինչքան էլ տկար, ես պատարակը լրիվ չգիտեմ, սիրելիներս, բայց մատ գաղտնիկ ասեմ, երբ որ տենց սրտանց երկում ես, կիսատ, պրատ, զգում ես լսումա, լսումա, մեր պատարակը ամենը հաճելին Աստու առաջ, այդ օրհնությունը, փառաբանությունը, եթե աստյանորով ենք բարձրանում 10-րդ հարկ, երբ որ երկում ես այդ պատարակը, ճիշտ որ լիֆտը նստես մի անգամից բարձրանաս, ես միշտ տենց եմ համեմատում ինձ համար, որովհետև որ մեջը մեր սերն ենք դնում այդ լիֆտի մեջ, մեր ուրախությունը, մեր գոհունակությունն ենք դնում տանում Աստու ներկայության մեջ, այդ խունգի մեջ, այդ աղոթքի մեջ, այդ ամեն ինչի մեջ մեր սիրտը, մեր ուրախությունը, մեր շնորհակալությունը պիտի լինի, եթե չկա, որովհետև մենք բժշկված չենք, եթե մենք ուրախությունով չենք օրհնում Աստուն, հիվանդություն կա մեր սրտի մեջ, եւ պիտի բուժվի, եւ երբ որ բուժվի, այն ժամանակ Աստուն ամբողջ սրտով կերկենք, փառաբանենք, կօրհնենք, եւ Աստուն էլ հաճելի կլինի, ոչ թե զզվելի եւ բեռ։ Հիմա տեսնենք մեր բժշկությունը եւ եկեղեցու դերս մը ինչ է բժշկության մեջ։ Գալատացի 6-րդ գլուխ 2-րդ համարն ասում է՝ «Միմյանց բեռը կրեցեք եւ այսպիսով կատարեցեք Քրիստոսի օրենքը»։ Աստու օրենքն ինչ ասում է՝ «Սիրեր ընկերոջդ քո անձիդպես»։ Ասում է՝ «Իրար օգնեցեք, իրար բեռը տարեք»։ Մեր բեռը ինչ է, որ լսենք իրար, երբեմն մեկի համար լսող ականջ լինենք, երբեմն մեկին ինչ-որ ձևի բարի խրատ տանք, երբեմն ինձով մեկին այցելության գնանք, երբեմն տարբեր ձևերի, տեսնենք Աստված ինչ է պահանջում մեզանից, սիրելիներս, եւ ես ինչ ենք անում մենք, ինչպես Հիսուսը Բեթեսդայի ավազանի մոտ կանգնած էր, ժողովրդին բժշկեր, Հիսուսի մարմինը մենք ենք, չէ, եկեղեցինա, այսինքն մենք ենք կանգնած այդ ժողովրդի մեջ, որ պիտի այդ բժշկությունը տանենք ժողովրդի մեջ, սիրելիներս, Բեթեսդայում Հիսուսն էր կանգնած, հիմա մենք ենք կանգնած, եկեղեցին Հիսուսի մարմիննա, եւ մենք պիտի այդ բժշկությունը, այդ ազատությունը, այդ բարի լուրը տանք ժողովրդին, սիրելիներս, որպեսզի մեր քույր եղբայրներին, մեր ժողովրդին բժշկություն եւ ազատություն լինի։ Եվ ես ո՞նց է լինում, ես ո՞նց է վկայություն տալով, ինչպես որ ես այսօր իմ պատմությունս պատմեցիմ, չէ՞։ Շատ հաճելի է տեսնենք մեկի կյանքի մեջ Աստված ո՞նց է գործե, ո՞նց է փոխե, ինչպես աստացվե, եւ այդ մեզի ուժ է տալիս, որ հույս է տալիս, որ մեզ համար էլ ելք կա, մեզ համար էլ բժշկություն կա, եթե Տեր ինձ այսինչի համար արել, ուրեմն ինձ համար էլ կանի, եւ այդ շատ կարեւոր է, որ մենք մեր կյանքի վկայությունը, եթե բժշկությունը, եթե ազատ կրումա, ինչ որ Աստված մեր կյանքում արա, մեր բերանը բացենք եւ խոսենք, որ Աստու օրհնությունը գա, ուզում եք բժշկվեք, ամեն, մեր վկայությունը ճիշտ նմանում է, որ այդ բժշկության դուռը բացենք մեր քույր եղբայրների համար, ճիշտ այդպես է, որ մենք իրանց տանում ենք դեպի Հիսուսի, դեպի այդ դուռը, որ Հիսուսն է, Հիսուսը չի ասում ես դուռն եմ, տանում ենք դեպի այդ բժշկությունը, եւ երկրորդը միասին հաղորդակից լինենք, իրար հետ շփվենք, իրար հետ խոսել, խնդիրներն ասենք, միասին աղոթենք, այդ շատ կարեւոր է, մենք մի հատ օրինակ ֆուտբոլի թիմ չենք, որ գանք խաղանք, մարզվենք, թողնենք երթանք, մենք եկեղացասիրած եղբայրակցություն ենք, այսինքն եկեղեցին սիրում ենք, եկեղեցասիրած, այսինքն Քրիստոսի մարմինը սիրում ենք, այսինքն մենք միմյանց պիտի սիրենք,
Եվ ասում է եղբայրակցություն, եղբայրակցությունն ինչ է, այսինքն ամենս մի հատ գաղափարի մեջ մտքի շուրջ հավաքվում են, չէ՞, տարբեր այդ brotherhood-ը, եղբայրակցությունը կա, մենք աստու շուրջ ենք հավաքվել, մենք եկեղեցու շուրջ ենք հավաքվել, եւ ամենը պիտի մենք իրար սիրենք, եւ այդ աստու բժշկությունը, աստու զորությունը մեր մեջ գործի, աստու Սուրբ Հոգին մեր մեջ գործի, որպեսզի մենք բժշկված լինենք, ազատված լինենք եւ կարողանանք գնանք կարողանան գնանք եւ ուրիշներին էլ ավետարանենք եւ այդ օրհնությունը, այդ փառաբանությունը, այդ երկը գա մեր սրտի մեջ։ Դուք ինքներդ պատվերացրեք զինվորը մենակը թույլ թե մի խումբ զինվորներ։ Սատանան, եթե մենք ջոկ լինենք, եկեղեցու հետ շփվենք, իրար հետ հաղորդություն չունենանք, ավելին գաղթի մեզի, բայց երբ որ մենք միանում ենք, իրար հետ շփվում ենք, աստու խոսն ենք խոսում, վկայություններ ենք տալիս, բացադրում ենք մեր նեղությունները, միաբան աղոթում ենք, մենք զորանում ենք, դառնում ենք մի հատ խումբ զինվոր, որ սատանան չի կարող գաղթի մեզ։ Այդ շատ կարևոր է։ Եվ ուզում եմ խոսքս Սաղմոս 103-ով վերջացնեմ, սիրելիներս։ Սաղմոս 103:1-5-ը Օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, ու այն ամենը, որ իմ ներսում է, նրա Սուրբ անունը օրհնե։ Օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, ու մի մոռանա նրա բոլոր բարերարությունները, ով ներում է քո բոլոր անօրենությունները, ով բժշկում է քո բոլոր ախտերը, ով փրկագնում է կյանքդ ապականությունից եւ քեզ ողորմությամբ ու գթությամբ պսակում, ով կշտացնում է սիրտդ բարությամբ, այնպես որ երիտասարդությունդ արծվի պես նորոգվում է, աստու բժշկությունը, ազատությունը, նորոգությունը մեր վրա լինի, որ ամենս արծիվների մեջ աստու զորությամբ թռչենք, Հիսուսի անունով, ամեն։